Հողերը հանձնելու ակտի վերաբերյալ ձեր տեսակետը չենք լսել եւ արդեն մի քանի պատգամավոր վայր է դրել մանդատը եւ կոչանը որպեսզի ինք քայլը Ինչին է ասում։ Ասում եմ, կտակը բացատրի ինչ էր ասում։ Ձեր անկալումը, ձեր անկալումը ո՞րն է։ Ինչպես է կնկալում, տղերիք դուք ճիշտ եք, սպասում եմ ձեզ Երևանում վերջնականորեն լուծելու պատերի դակ վնդստացողների հարցեր, ասում է վարչապետը։ Ինչ է սա նշանակում։ Ինչ նշանակում է, որ կան հարցեր, որոնք պետք է լուծվեն, կամ ապագայի հարցեր, կամ խնդիրներ, որ պետք է լուծվեն։ Սիմվոլներ չեն, երբ որ նրանք հետ են գալիս, նրանք անզեն, զորական քաղաքացիական մարդ։ Այսինքն կոչ է անում ինչի։ Ինչի կոչ է անում։ Հարցեր երկրի առաջ ծառացած բազմաթիվ հարցեր լուծելու։ Հարցերից մեկն է հարցը հանրության հետ միասին։ Իսկ այդ զինվորները, որոնք գալիս են, գալիս հանդիպելու եւ կներեք, զինվորները, որ գալիս են, նրանք գալիս են անձեն ու գալիս են որպես քաղաքացիական անձիկ։ Նրանք այդպես այդ կարգավիճակով են մտնում Հայաստան։ Ես շտապում եմ։ Ինչքան է շտապում եք։ Դուք քաղաքացիներին հարցեր պատասխանելու եք ցանկանում։ Իսկ ձեր դիտումը։ Ես չեմ ցանկանում անդադար։ Նիկոլ Փաշինյանը այս վարկը միշտ դրսևորել են այդ ձեզ հետ աշխատելու ընթացքում, ձեզ համար շատեր անադեկտուատ է գնահատում նրա վարկագիծը։ Այս վարկագիծը նա դրսևորել է որպես նորակալ եւ դուք ինքդ աշխատում եք։ Ասում եմ շատերը անադեկվատ են գնահատում։ Ուրեմն 2.5 տարիա ինչ որ մի քանի ուժեր, հա, այդպես ինչ որ անընդհատ ինչ որ տես գնահատականներ են փորձում տալ, ավելի ադեկվատ մարդ քան Նիկոլ Փաշինյանը ես չեմ ճանաչում։ Շնորհակալություն։ Ձեզ վիրավորված չեք համարում, որ բոլորը ծաղր ու ծանակի են ենթարկում վարչապետին ու իր բոլոր ապահովը։ Ովքեր բոլորը, ովքեր բոլորը։ Դուք քաղաքացիներին ինչի եք անդադար կապում ուժերի հետ։ Դուք չեք հետևում իրավիճակին, կտրված եք։ Դուք ասում եք բոլորը։ Ցույց տվեք հիմա բոլորը։ Դուք ցույց տվեք չծաղրողներին։ Տեղ եք եղել է կապիտուլյացիայի այդ ամ։ Բարձրալի